Պարոն նախարար, խոսեցիք փոխկապվածության դրական կողմերի մասին, որը որ կբերի տնտեսական շահ եւ խաղաղություն, բայց լրագրողներից մեկ օրինակ այսպեսի հարց է ներկայացնում, որ փաստաթուղթական հայտ կապում են TTIP-ի հաջողությունը Հայաստան-Ադրբեջան խաղաղության ինստիտուցիոնալիզացման հետ, Հայաստան-Թուրքիա ամբողջական կարգավորման հետ, եթե Ադրբեջանը կամ Թուրքիան սկսեն օգտագործել նախագիծը որպես ճնշման լծակ, հավելյալ քաղաքական պահանջներ առաջ տանելու համար, ինչպես է ապահովելու, որ այս նախաձեռնությունը չվերածվի շանտաժի մեխանիզմի Հայաստանի դեմ եւ ինչ մեխանիզմներ կան այս իմաստով։ Անկեղծ ասած, լավ չեմ պատկերացնում ինչի պետք է TTIP-ի իրականացումը շանտաժ որպես օգտագործվի Հայաստանի դեմ խաղաղության ամրապնդելու, ինստիտուցիոնացնելու կամ հակառակ մյուսը շանտաժ TTIP-ի համար, կարծում եմ, որ եթե այդպես լծակների հարթությունում հարցը դիտարկենք, մեկ ուրիշը կարող է ասել, որ ճիշտ հակառակը Հայաստանն ավելի լծակներ ձեռք բերում, բայց այդպես չի հիմա քննարկվում հարցը իրականում։ Ես ուզում եմ ասել, որ փոխկապակցվածություն իհարկե կա եւ տեքստում էլ ես ընթերցեցի, որ TTIP-ի իրականացման հաջողության գրավական է դիտարկվում, նախադրյալ է դիտարկվում եւ Ադրբեջանի հետ խաղաղության ինստիտուցիոնալիզացումը եւ Թուրքիայի հետ ամբողջական կարգավորումը եւ մեծ հաշվով այս խաղաղության ինստիտուցիոնալացումը եւ TTIP-ի իրագործումը մեկը մյուսի պատճառն է եւ նաեւ հետևանքը, որովհետեւ նա է այս մյուսի պատճառը, որքան ամրապնդվի խաղաղությունը, այնքան ավելի կմեծանան հնարավորությունները TTIP-ի իրականացման համար եւ դրանից բխող բենեֆիտների համար, որքան ավելի առաջ գնանք TTIP-ի իրականացմամբ աշխատի TTIP-ը, այնքան ավելի կամրապնդվի խաղաղությունը։ Շատ լավ, մի քանի հարց, 3 հարց, որոնք առնչվում են իրականացմանը, արդյոք կա ժամկետ TTIP նախագծի իրականացման, արդյոք արդեն իսկ նշմարվում են այն ընկերությունները կամ երկրները, որոնք հետաքրքրված կլինեն ներդրումների միջոցով մասնակցել եւ լրագրողները տեղեկություն ունեն, որ ամերիկյան սարքավորումներ արդեն իսկ Հայաստանում են, արդյոք նման զարգացում կա թե ոչ։ Դե օգոստոսի 8-ին ենք ըստ էության մեկնարկի մասին հայտարարել, ընդամենը 5-6 ամիս է անցել եւ այս ծավալուն փաստաթղթի վրա ենք աշխատել, կարողացել ենք համաձայնեցնել, արխիվում առաջիկա ամիսներին նաեւ երևի այս փաստաթղթերը անհրաժեշտ կամբողջանան, հուսով եմ, որ աշնան-սկիզբ երևի, չգիտեմ, ամառվա վերջ կկարողանանք գետնի վրա ենթակառուցվածքների շինարարություն ունենալ, ինչ վերաբերում է ամերիկյան սարքավորումներին, որոնք արդեն Հայաստանում են ըստ լրագրողի, ինձ այդպիսի տեղեկություններ հայտնի չեն։ Պարոն նախարար, ստացվում է, որ TTIP-ը տրվում է վարձակալության, թե կառուցապատման իրավունքով։ TTIP-ը, այսինքն եթե հողը նկատի ունեք, մնում է Հայաստանի, հիմնվում է ընկերություն, որը Հայաստանի կառավարությունից ստանում է այդ հողի այդ հատվածներում, որ կորոշենք որտեղ վրա կառուցապատման իրավունք, շատ ուղիղ գրված է։ Արդյոք ձեռքբերված պայմանավորվածությունները նշանակում են Հայաստանի արտաքին քաղաքական կամ ենթադրում են կամ հանգեցնում են արտաքին քաղաքական վեկտորի որոշակի փոփոխություն։ Մենք վաղուց ի վեր հայտարարել ենք Հայաստանի Հանրապետությունը վարում է հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականություն, ոչ մի բան այստեղ չենք կարող եւ չենք ուզում փոխել, ինչ որ փոփոխության ենթակա է, ամբողջությամբ արտահայտված է հավասարակշռված եւ հավասարակշռման կոնցեպտում։ Պարոն նախարար, ըստ էության ամփոփեցինք այն հարցերը, որոնք վերաբերվում էին բուն TTIP-ի նախագծի իրականացմանը եւ հրապարակված փաստաթղթին, բայց մի շարք լրատվականների կողմից հարցեր ունենք, որոնք առնչվում են, թե ինչ հարցեր են մասնավորապես քննարկվել պետքարտուղարի հետ, դրանցից մեկը առնչվում է Իրանին։ Արդյոք ԱՄՆ պետքարտուղարի հետ հանդիպմանը քննարկվել է Իրանի շուրջ ստեղծված իրավիճակը, մասնավորապես հաշվի առնելով ԱՄՆ նախագահի կողմից հայտարարությունը, որ Իրանի նկատմամբ կսահմանվի այն երկրների նկատմամբ կսահմանվի 25% մաքսատուր, որոնք Իրանի հետ առևտուր են անում, այս հարցին որևիցե անդրադարձ եղել է։ Իրանում տեղի ունեցող կամ Իրանի շուրջ տեղի ունեցող գործընթացները որևէ կերպ չեն քննարկվել այսօրվա մեր հանդիպման ընթացքում, մեկ բառ անգամ այդ մասին չի ասվել։
Եվ մյուս հարցը արդյոք ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ քննարկվել է Ադրբեջանում պահվող հայ գերիների ազատմանն առնչվող խնդիրը։ Ըստ էության մենք քննարկել ենք եւ երկկողմ եւ թրիփի սփխող ուրեմն համագործակցության հեռանկարներ եւ նաեւ քննարկել ենք իհարկե այն հնարավոր խոչընդոտները, որոնք այս պահին մի փոքր ուրեմն չեն համապատասխանում խաղաղության ձևավորվող դրական տենդենսներին եւ համագործակցության տենդենսներին, իհարկե Ադրբեջանում պահվող անձանց հարցը այդ հարցերից մեկն է։ Այսինքն քննարկվել է նաեւ ԱՄՆ-ի որոշակի իշխանության եւ աջակցության հնարավոր։ Այո, քննարկվել է իմ եւ պետքարտուղարի միջև հանդիպմանը Ադրբեջանում պահվող նաեւ հայ անձանց հարցը։ Շնորհակալություն, այսքանով կարծում կավարտենք։ Շնորհակալ եմ, ես ուզում եմ եւս մեկ անգամ մեր հայրենակիցներին կարճ այսպիսի ուղերձ փոխանցեմ։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես տեսակ, հերթական անգամ ի հեճուկս հնարավոր իրական թվացող կամ իրական չթվացող ակնհայտ զրպարտող սուտ կամ որևէ կերպ լավ քողարկված մանիպուլյացիաների, ահա հերթական անգամ եկավ այն պահը, երբ որ հերթական բանակցված փաստաթուղթը հրապարակում ենք եւ կարծում եմ, որ Հայաստանի քաղաքացիներ, ովքեր անկեղծ շագրգռված են խաղաղությամբ, անկեղծ նույնիսկ հարցեր եւ մտահոգություններ ունեն, կարող են տեսնել, որ ամեն ինչ նորմալ է եւ ամեն ինչ լավ է եւ ամեն ինչ գնում է խաղաղության, համագործակցության եւ նաեւ այդ ամենը ոչ իհեճուկս Հայաստանի ինքնիշխանության եւ իրավազորության կամ դրանցից որևէ մի բան զիջելու ճանապարհ, որ այնպես որ կրկին ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է եւ վերջում արդեն մոդայիկ դարձած ժեստը շնորհակալություն, ստեսություն։